առաջիններից էիք, որ պատերազմի նախաշեմին աղմուկում էիք, բարձրաձայնում էիք, գոռում էիք ինչ-որտեղ անգամ եթերներով հայտարարում, որ մեծ թվով սպառազինություն է ձեռք բերել Ադրբեջանը և աննախադեպ երևույթ է Թուրքիայի հրամանատարական ամբողջ կազմը վերջին օրերին գտնվում է, մեկ տարի առաջ, սեպտեմբերի սկիզբ, եթե չեմ սխալվում, գտնվում էր Ադրբեջանում և ըստ էության նենք բավականին երկար ժամանակով էին այնտեղ, որ աննախադեպ էր և եղավ այն ինչ եղավ, մեկ տարի անց ինչ ունենք, մեծ թվով մարդկային կորուստներ, Արցախի մեծ մասի կորուստ և ինչպես նաև ծինրատեսակների մեծ կորուստ ունենք. Այս արդյունքներն եմ ուզում, որ դուք անդրադառնաք, որովհետև լավագույնս ծանոթ եք այս ծինամթերքներին, որին մենք տիրապետել ենք և որը մենք կորցրել ենք։ Շատ շնորհակալ եմ հրավերի համար, ուրեմն տեսեք, այս պահին ունենք հետևյալ իրավիճակը, ունենք պարտված պատերազմ, կորցրած 75% Լեռնային Ղարաբաղի տարածքներ, որոշ տարածքներ Հայաստանի Հանրապետությունից են կորցված, Սև լճից սկսած Գորիս Կապան ճանապարհով վերջացրած, ունենք նոր վտանգներ, ունենք հետևյալ պատկերը, պատերազմից հետո Ադրբեջանի արդյունքը առելի քանակությամբ սպառազինություն է ձեռք բերել, արդեն ես ամբողջ պատասխանությամբ հայտարարում, որ 10 երկրներից այս տարի սպառազինություն են ձեռք բերել, 10 երկրներից, պատկերացնում եք, չէ՞, սպառազինության չափը։ Հայաստանի Հանրապետությունում ես չեմ տեսնում այն ինտենսիվ վերականգնողական աշխատանքների սպառազինության ձեռքբերման, հասկանում եք Հայաստանում, եթե անկեղծ խոսեմ, շատ այս պահին ավելի շատ հայտարարում ասում են, քան ձեռք են բերում, որովհետեւ ես հիշում եք, միշտ ասում եմ, բալանսը խախտված է, միշտ պատերազմն է ասում, բալանսը խախտված է, այդ խախտված բալանսը տեսակ ինչի բերեց, հիմա բալանսը հասարապատիկ է խախտվել, Հայաստանը ինչ ասես, սպառազինության 90% կորցրել այ ես արդեն բազմաթիվ անգամ եմ հայտարարել, բայց երևի նորից հայտարարեմ, 222 հիմնական մարտական տանկ, հրանոթային մարտական տանկ, հիմնական մարտական տանկ և հրթիռ հրանոթային հիմնական մարտական տանկ Հայաստան կորցրել է, 222 հատ, որոնց մի մասը վերցրել են Ադրբեջանից իվաց, եթե չեմ սխալվում 63 հատ, որ ասում եմ, սարքին վիճակում վերցրել, մնացածը փոխապել ոչնչացրին, այնքան, չեմ ասում, տասնյակ հետևակի մարտական մեքենաներ, Հայաստանի հակաօդային պաշտպանությունը կատաստրոֆիկ կորուստներ կրել, S-300PS, S-300PT, հատկապես S-300PS ընդ հարթերային համալիրների խոցման տեսանյութը նույնիսկ ձեր կայքում էր տեղադրված, 5 հատ DHK-331 MKM Torrent VKM, գերժամանակակից ընդ հարթերային համակարգեր Հայաստանը կորցրել, իսկ դրանք երկարևոր դեր են խաղում Հայաստանի էշելոնային հակաօդային պաշտպանության կազմ, Հայաստանի հակաօդային պաշտպանության դերում լրջագույն դեր ունեն գերժանակակից զենիթարթերային համակարգերի DHK-331 MKM Torrent VKM, որից 5 հատ Հայաստանը կորցրեց, էլ չեմ ասում, տասնյակ DHK-33M3 ASAK-ում զենիթարթերային համակարգեր, որոնք Հայաստանի հակաօդային պաշտպանության հիմքն էին հանդիսանում, զուտ իրենց քանակով, որտեղ շատ են Հայաստանը առռելի քանակությամբ դրանց կորցրեց, թվակադրված M4 BM4 զենիթարթերային համակարգը հայկական կողմից համխոցեցին որոշ ուղղություններ, նույնիսկ սահցալմատ վերցրին զորահանդեսի ժամանակ էլ ցույց տվին, թվակադրված կրուկ զենիթարթերային համակարգերն են խոցված ոչնչացված, չեմ ասում S-125-երը, S-126-ը եւ այլ զենիթարթերային համակարգերն են ահագին մեծ քանակությամբ խոցվել պատերազմի ժամանակ, Հայաստանը կորցրել է 5 գրոհիչ ինքնատիր, իմ հաշվարկով 5-ն են, 4-ի մասին ես խոսել եմ անցած անգամ, որ հենց հայկական կողմն էր խոցել, մեկ խոցել են Ադրբեջանից զինված ուժերը, առնվազն 1 մարտական ռազմական ուղղաթիռ Հայաստանը կորցրել, Հայաստանը առելի քանակությամբ սպառազինություն ա տվել Ադրբեջանի Հանրապետությանը, որովհետև եթե դուք այդ օրերին հիշում եք, ես ոնց բարձրաձայնում էի հետևյալ իրավիճակի մասին, որ հայկական կողմը ստրատեգիական ճիշտ չի նահանջում, հայկական կողմը նահանջում է առելի սպառազինության պահեստեր թողելով Ադրբեջանի Հանրապետությանը, այդ տեսանյութը ես որ տեսա, ես երկաժանուկ ուշքի չեկա, Ադրբեջանի Հանրապետությանը պաշտպանության նախարարության պաշտոնական YouTube-յան կայքում զորամասերը հայկական կողմից վերցրած զորամասերն էին, առելի քանակությամբ սպառազինություն, առելի քանակությամբ գեր ժամանակակից սպառազինություն, նույնիսկ արխեր, որ հենց բացված չէին, ասենք ես նայում էի, կադրեր հրապարակում էին, զորամաս, հայկական կողմի բաց թողած զորամաս, հայկական կողմի լքած զորամաս, հայկական կողմ մի մոտ հարցեր առաջանում, ո՞նց եղավ, որ այդ զորամասը հայկական կողմը ուներ ստրատեգիական նահանջի դոկտրինա,
Հայկան կում ուներ ամեն զորամաս ուներ աբյեկտ նամինը FCS-ից, հատուկ ականա, որը ստեղցված է ինժեներական կառույցներ ոչնչացնելու համար։ Այդ ականները պահում են նրա համար, որ եթե դու նահանջելուց լինես, այդ ականը տեղադրես քո զինպահեստում, նահանջելու ժամանակ կամ ռադիոկապի միջոցով կամ տայմերով ինքը ավտոմատ պայթում է այդ ամբողջ զորամասը ոչնչացնելու, որ հակառակորդին չհասնի։ Բոլոր զորամասերը Հայաստանի կարին այդ ականներից ու տասնյակ զորամասեր Ադրբեջանի Հանրապետությունը ստացավ։ Տասնյակ զորամասեր, գեր ժանակակից պարազմություն, որ նույնիսկ արգելը չէին բացել, ձիտկա 333 վերբա զենթարթրային համակարգերը, ձիտկա 129 կարնետ է հակատանկային կարողորդերային համակարգերը, արգելը սկի բացված չէին։ Պատկերացնու՞մ ինչ եմ ասում։ Հայաստանի օթի պրոբլեմ ուներ, իսկ այդ բան պահեստերում անտերկներ եք անտերկցած, բանը արկը չէին բացել, ձեր իսկ 333 վերբա զենտարտերներ համակարգին, աշխարհի ամենայն ժամանակակից զենտարտերներ համակարգը Ռուսաստանի Դաշնությունը նույնիսկ պատերազմներին ուղարկում էր Հայաստանի Հանրապետություն։ Արկը բացած չէր Ադրբեջանի, ընդ որ ինդեքսը վրեն կա, դրա Ադրբեջանությունը նկարել են այդ ամեն ինչ, այդ ամեն ինչը կա, առելի պահեսներ, էլ չեմ ասում զորամասերում, առելի հույժ գաղտնի հետախուզական ինֆորմացիա, ամեն զորամասում կան թղթապնակներ, պապկաներ, թղթապնակներ, վրեն գրած է հույժ գաղտնի, այսինքն հետախուզական ինֆորմացիա պարունակող, պետական լիքի գաղտնիքներ պարունակող, այդ զորամասերում այդ առելի այդ ինֆորմացիան մնաց Ադրբեջանի Հանրապետությանը, պատկերացնում եք։ Հիմա կարողացել ենք մեկ տարի անց, օրինակ ինչ ենք արել վերականգնելու այն մեծագույն կորսները, մարդկային կորսները ավերադարձել, բայց բանակն է պետության հիմքը, մենք ինչ ենք արել վերականգնելու։ Իրականում ավելի շատ խոսել ենք, քան թե արել ենք։ Մեր շնորհակալություն Ռուսաստանի Դաշնության, որ իսկ սեփական զինված ուժերից, որը սպառազինություն ուղարկել Հայաստանը, որ Հայաստանը լրիվ կներեք մեկ չման անհարմարին ուզում ասեմ, բայց փաստը փաստ։ Հիմա Հայաստանի Հանրապետությունը վիճակել չի առնի, որովհետև Հայաստան նախ այնպես սպառազինություն է կորցրել, որ առնել, օրինակ, ZK-330-ն տորեմ դվակայումները խոցված։ Գիտեք, քանի երկիր է հիմա պայմանագիր ստորագրել, որ առնի։ Այդ զենթարթրային համակարգից Ռուսաստանի Դաշնության զինված ուժերն են հիմա ստանում։ Իսկ Ռուսաստանի Դաշնությունը ինքն է լուր վտանգների առաջ Ուկրաինան, Դամբասը, Ղրիմը եւ այլն։ Համել էքսպորտային տարբեր երկրներ արտահանում է։ Հիմա Ռուսաստանը Դաշնությունը չի կարող համ իր զինված ուժերի կարիքները հոգ համ էքսպորտ արտանի մի հատ էլ Հայաստանի նոր արտադրի ուղարկի, այսինքն Հայաստանը մի քանի տարի հետ մնաց։ Էլ չեմ ասում, նայեք, զինտեխնիկա կորցնելը մի բան է, պատրաստված զինծառայող կորցնելը մի բան է։ Հայաստանը ԱԳ-ին փողային հրետանի է կորցրել, հարյուրավոր։ Երևի այդ ես կարող եմ մի հատ սուպեր թիվ ասեմ, բայց հավատացի երևի մի 195 հատ ընդհանուր կորցրել Հայաստանը հրաունդ։ Պատերազմի ժամանակ 195 հատ եւ մենակ մի տեսակի։ Հրետանավոր պատրաստելը դա ոնց ասեմ, ընդհանրենք Ռուսաստանի Դաշնության հրաշքով առաջին սպառազինությունը արկեց Հայաստանը։ Հրետանավոր պատրաստ Հայաստանը կորցրել է ինձ հրետանավորներ, զինծառայողներ մեծ քանակությամբ։ 10 տարի, չէ՞, առաջացած։ Զինծառ հրետանավորին 5 տարի դու պիտի պատրաստես, եթե որպեսզի նա պրոֆեսիոնալ հրետանավոր լինի։ Հրետանավոր դու պատմես հրետանին այդ ինչ մասնագիտությունա, մաթեմատիկական լուրջ հաշվողների հետ կապված։ Հրետանավոր պատմես ինչ առելի գիտությունա։ Հրետանավորին պատրաստելու համար պետք են տարիներ։ Հայաստանը այդ տարիներ չունի։ 4 տարի հետո եթե խաղապաները գնացին, ի՞նչ ա լինելու Հայաստանը կանգնելու 2000 հակառակորդների հետ։ Հայաստանը կորցրել է հիմնական մարտական տանկեր, ասած 222-ը մենակ ես եմ հաշվել, Հայաստանը հիմնական մարտական տանկը կորցրել, 222-ը էլ մենակ ես եմ հաշվել։ Շատ հավանական է ավել են։ Հայաստանը Ադրբեջանի Հանրապետությունը, երբ որ 13 թվականին Ռուսաստանի Դաշնությունից ձեռք վերեց Տ-90-ից Աբյեկտ 188-ից Վադիմիր հիմնական հերթիրանոթային հիմնական մարտական տանկերը, նստեց Ադրբեջանցին 1 միլիարդ դոլար, 94 հատ, 3 տանկային բատալիոն, 94 հատ, նստեց 1 միլիարդ դոլար Ադրբեջանի Հանրապետության համար։ Հայաստանը չի կարա այդ նորից առնի։ Նույնիսկ ներշուկայական գներով Հայաստանի, որ Ռուսաստանի Դաշնությունին բան ինքնարժեքով է, այստեղ ունակ չի դառնում։ Հայաստանին միշտ Ռուսաստանի Դաշնությունը 2008 թվականի Վրաստանի հետ պատերազմից հետո ինչ պերևաուրժենիա սկսվեց ծրագիր Ռուսաստանի Դաշնությունը, 80-ականներ հիմնական մարտական տանկեր, օրինակ Տ-90 BRD-ը, որ Հայաստանն էլ ուղարկում էին իրենց պահեսները, այնտեղ էլ որ արդեն չեն օգտագործել, ընկերական կարգով ուղարկում էին Հայաստանի Հանրապետություն, Հայաստանի տանկային զորքերը կախված էին ստեղ բանը բաղկացածին այդ հիմնական մարտական տանկերից։ Սկսվեց Ուկրաինայի հետ պատերազմը, Ռուսաստանի Դաշնությունը սկսեց օգնել նաև Դամբասում, Ուկրաինացի բան
Լուգանսկում ու Դոնեցկում պրոռուսական ուժերից, սկսեցի ուղարկել այդ պայեսներից, համ Հայաստան էր ուղարկում, համ Ուկրաինա էր ուղարկում, Ասադը պատերազմի մեջ, Սիրիա, համ Սիրիա էր ուղարկում, իսկ Սիրիայում այնպեսի թեժ մարտեր էին, որ Ասադի կառավարական զորքերը ամենուր 11 հիմնական մարտական տանկեր էին գործում։ Հիմա Հայաստանը լաղագին ուղարկեց, Հայաստանը ոչ պաշարը կորցրեց, հիմա Ռուսաստանը դաշտում այդ պայեսները դատարկվել են։ Այդ 80-ականները ինչ Ռուսաստան դաշտում բերեվարժեն, ինչ նորերը ստանում են այնտեղ, հետաները այդ 80-ականները ուղարկում Անգարան, այնտեղ Հայաստան, Ուկրաինային ուղարկում, Սիրիային ուղարկում, կես ծախում էին Լաոսին ու Վիետնամին, այդ Լաոսը Վիետնամն էլ նորը չեն կարող առնել։ Հիմա այդ պայծները դատարկվել են, Հայաստան նորը չի կարողանալու առնել, որովհետև 94 հատը ադրբեջանցյան արժեքը 1 միլիարդ դոլար։ Այդտեղ հիմա հիմնական տանկը, հիմնական մարտական տանկը չէ, իր համար հատուկ տրենաժորներ են առնում, ստատիստիկի, դինամիկի։ Իր կոնտրոլը պրավիերչնի մաշինը, որը դեմքին ադրբեջանցի տանկային զորքերը բավական էֆեկտիվ, որտեղ լավ սպասարկում են, հատուկ կոնտրոլը պրավիերչնի մաշինը, որ լավ ամբողջ տեխնիկական պարամետրին լավ սպասարկում են, տրենաժորներ են առնում, հատուկ կոնտրոլը պրավիերչնի մաշինը ռազմամթերքի համար։ Այդ ամեն ինչը, ել չեմ ասում, պահեստա մասեր են առնում, հատուկ ցեղ սպասարկման չէ, այդ նստեց 1 միլիարդ, Հայաստան չունի 1 միլիարդ դոլար, որ մենակ հիմնական մարտական տանկի, Հայաստան 1 միլիարդ, Հայաստան բանը, բանն այդքան չունի, հասկանում եք։ Այսինքն կա լուրջ պետական խնդրի առաջակամն էլ Հայաստանի Հանրապետությունը։ Տեսեք, բան, այս ամենի զուգահեռ մոտ 30 րոպե առաջ արտահայտություն եկավ, որ Գեղարքի ուղղությամբ ճշնամին էսպես անցել է Սադրանքի, ինչ արդյունքում հայցի ծառայով է վիրավորվել, երեկ մեզ մոտ Նիկա Բադալյաններ հայտարարեց, որ ստրատեգիական նշանակության բարձրակետերը Գեղարքունիքի մարզում կգտնվում են ճշնամու վերահսկողության տակ, մենք կարող ենք դրանք վերադարձնել, բայց որևէ քայլ չի առնում, որովհետև հայցի որին տրված է հրաման չկրակել, առաջ չգնալ։ Զինվորների թիմներ այդ հատվածում կրճատվում է մերը, հակասություն նրա, որ ադրբեջանին ավելանում է։ Այս մասով ինչ կարող ենք ասել։ Եկշում եք ես ամիսներ առաջ ես մոտ ասում եմ, որ ադրբեջանությունը բոլոր ուղություններով ամենալավ դիրքերը վերցնում է։ Ու ասում եմ, որ սարային պայմաններում բարձրուկ վերցնելը, որը վերահսկվում է միջպետական ճանապարհներ, Հայաստանի սնուցման առաջնական, Հայաստանի առաջնամասային դիրքերի սնուցման բոլոր այդ ճանապարհները այդ բարձունքից վերահսկվում են։ Խաղաղ պայմաններում թույլ է տալիս շատ լավ այդ բարձունքների հետախուզությունը իրականացնել, անզեն աչքով վերևից վերահսկում ես հակառակորդից, այսինքն հայկական ուժերի տեղաշարժը։ Մեկ, պատերազմի ժամանակ էլ կրանքի տակ ես սպանում, որտեղ վերևից ավելի հեշտ է կրանքել, քան ներքևից։ Այդ բոլոր այդ դամենակը Գեղարքունիքի մասում չի, բոլոր տավուշով ամեն ուղությամբ ամենաբարենպաստ դիրքերը ես վահին վերցրել են եւ վերահսկում են առաջնագիծը սնուցող այդ մեսեկե։ Դուք ասում եք Գորիս Կապան ճանապարհը է վերջացնում։ Դու հիմա ես մի բան ասեմ, Գորիս Կապան ճանապարհը գիտեք ինչա նշանակում, այնտեղ շատ են դրա մասին նորմալ գիտեք այդ ինչա նշանակում։ Երբ որ պատերազմը ավարտվեց, հաջորդ իմ ասուլիսը ձեզ մոտ դա եղել է 10 պատերազմից մի քանի շաբաթ հետո, եթե չեմ սխալվում։ Ես ես ասեցի, հենց հիմա սկսեք ալտերնատիվ ճանապարհ սարքել, կատաստրոֆա է լինելու։ Ասեցի, օրը գալու է, կանգնելու եք կոտրած դաշտակի առաջ։ Այսօր Հայաստանը կանգնի կոտրած դաշտակի առաջ։ Հիմա տեսեք ինչա նշանակում։ Գորից Կապան ճանապարհը ինչ, օրինակ Սյունիքը երկու կողմից սեղմված է, մի կողմից Նախիջևանի քինավար հանրապետությունն է, մի կողմից արդեն դե գիտեք, Ղազանգելան ու Կուբատլին Քիլբաջան ասել են ադրբեջանցի, մի կողմից էլ այն կողմ բանը ադրբեջանական կողմից է սեղմված, Ղազանգելան ու Կուբատլին ասել են ադրբեջանի հանրապետության։ Հիմա նայեք, Սյունիքում այդ Գորիս Կապան ճանապարհով Հայաստանի զինված ուժերը ստանում են սնուցում, ռազմամթերք, սննդամթերք, զինտեխնիկան փչանում է պահեստամասերը այդ ճանապարհով են տանում, որ Սյունիքի զորամասերում վերանորոգ են, չէ՞, կամ մնամատ այնտեղ տեխնիկակոր փչանում է, պիտի վերես, օրինակ Չարենցավան քարշակները ուղարկում ես, որ բերես այդ մտնում է այդ ճանապարհով, ինչ ասեմ, ռազմամթերքից հետ փամփուշներից էս հրետանային արկով վառելիքա պետք զինված ուժերի, զինտեխնիկային վառելիքա պետք, այդ վառելիքը, վառելիքը սուկա վառելիքային նյութերը, գալիս է մազիչնի մատերիալ, մտնում է այդ բանով, Գորիս Կապան ճանապարհով, հիմա որտեղ Հայաստանի Հանրապետությունը ընդունում է, չէ՞, դա Էյվազլին է արդեն, Հայաստան պաշտոնապես ընդունում է, որ Էյվազում է, Ադրբեջանի Հանրապետությունը իր ոստիկանությունը իրան սուվերեն տարածքում, իրանց սուվերեն տարածքը, որ բռնեցին ու փակեցին Հայաստանի զինված ուժերը Սյունիքում կտրվելու են սնուցումից, ոչ վարելիկա քսուկա նյութեր են ստանալու, ոչ ռազմամթերք են ստանալու, բանա, դե գիտեք, որ ռոտացիոն կարգով, ասենք, զինծառայություն ավարտեց, պետք է ես խումբ, ասենք, ես զորա պրիզիվը կամ ես զորակոչ հետ գա, նորը գնա, չէ, նորը չեն թողելու մտնի Սյունիք, իրանց ճանապարհը ասում են, չէ, հետո պետք է ասեմ, ես ես մտուի չման ասեմ, Սյունիքում շատ զորամասեր կան, որտեղ հրամանատարները մասնակցել են առաջ Ղարաբաղյան պատերազմին եւ հետախուզում են Ադրբեջանի հանրապետության իշխանությունների կողմից, ճիշտ է, հիմա նայեք,
Երևանից գնում այդ հրամանատարը, օրինակ, Մեղրի կամ Մեղրի զորամաս, չէ՞, մտնելու այդ ճանապարով։ Ասենք պետք է այդ ոստիկանական անցակետն անցնի, թե չէ, այնտեղ ադրբեջանցի ոստիկանություն ձերբակալելու արկել են Բաքու դատեն, որպես պետական ծանր հանցագործ, ճիշտ է։ Այդ ուրիշ ճանապարհ չկա, այդ է։ Հայաստանը կանգնած է կատաստրոֆայի առաջ, պատկերացնենք ես ինչ եմ ասում։ Հիմա այս նույն վտանգը գալիս է անկլավների շուրջ, երեք հատ անկլավ կա, Քյարքին ու բանը, Տիգրանաշեն, որ Քյարքին է հարկա Սովետական ժողովրդի, ոչ Տիգրանաշենի մասին, պլյուս երկու անկլավներ, մեկը բանում է Իջևան Բերդ ճանապարհը, մեկ մյուսը Իջևան Նոյեմբերյան ճանապարհի վրա, անկլավները վերցրին, նույն սցենարը լինելու է, փակելու են, սա Հայաստանի կեսը կտրվելու է, պատկերացրու ինչ եմ ասում, այսինքն Հայաստանը չորս կողմից, ես ու ես ես ասխի են երասում սկսել, ոտև երասցեից Մարիից գնում էին դեպի Քյարքի ենց, Տիգրանաշեն, անկլավին էին մոտենում, այդ լարվածություն ես, որ նայում ես, որ սկսվել Նախիջևանում, չէ Նախիջևանի հանրապետության ուղղությամբ, այդ ամիջ այս մի շղթան է, եվ եթե մենք հիշում ենք ինչ սպառազինություն ունենք այս տարի ձեռք բերել,